Ես Արմինեն եմ, Digitane-ի գործառնական տնօրենը եւ Գոհարի ու Վահագնի մայրիկը։ Ես Վիկտորիան եմ, Digitane-ի մարդկային ռեսուրսների կառավարման եւ կորպորատիվ մշակույթի տնօրենը, բայց նախ եւ առաջ Տիգրանի եւ Ալեքսայի մայրիկն եմ։ Ես Սիլվին եմ, Digitane-ի ներքին աուդիտի ղեկավարը, ինչպես նաև Մոնայի եւ Էնլենի մայրիկը։ Ես փորձում եմ ամեն ինչ նախապես պլանավորելով համատեղել աշխատանքը եւ մայրությունը։ Ընտանիքս ինձ համար միշտ կարևոր է, իսկ աշխատանքը չի խանգարում։ Ընդհակառակը փոխլրացնում են։ Կարծում եմ տարիների ընթացքում գտել եմ աշխատանքն ու մայրությունը համատեղելու բանաձևը։ Մայրության ընթացքում ես սովորել եմ մի քանի գործողություն միաժամանակ կատարել, եւ դա ինձ օգնում է նաև աշխատանքում։ Մեր սիրելի զբաղմունքներից է, օրինակ, միասին ֆիլմ դիտելը եւ քննարկելը։ Երբ տուն եմ վերադառնում, երբ տեսնում եմ, որ երեխաներս ինձ սպասում են, կիսվում են իրենց օրվա իրադարձություններով, կայացրած որոշումներով, հոգատար են, ուշադիր են իմ նկատմամբ, դա շատ մեծ ուժ է տալիս։ Երբ ավարտում եմ աշխատանքային օրս, վերադառնում տուն եւ գրկում երեխաներիս, օրս ստանում է իդեալական եւ խաղաղ ավարտ։ Մայրությունն ինձ սովորեցրել է անկանխատեսելի իրավիճակներում շատ արագ լուծումներ գտնել։ Եվ ասեմ, որ դա ինձ օգնում է նաև աշխատանքում։ Ես եւ երեխաներս շատ ենք սիրում սեղանի խաղեր եւ հանգստյան օրերին շատ հաճախ խաղում ենք։ Աշխատանքային բացակայություններս լրացնում ենք հետագայում միասին ավելի շատ ժամանակ անցկացնելով։ Երբ տուն եմ վերադառնում եւ գրկում երեխաներիս, դա ինձ շատ մեծ ուժ է տալիս կյանքի բոլոր դժվարությունները հաղթահարելու համար։ Սիրում ենք հաճախ զբոսնել եւ զրուցել կյանքից։ Ամենակարևորը, որ մայրությունն ինձ սովորեցրել է, լսելու ունակությունն է, որն ի դեպ ինձ շատ է օգնում աշխատանքում։ Բարդ է համատեղել աշխատանքը եւ մայրությունը, բայց եւ մեծ ցանկության դեպքում հնարավոր է։ Եվ կարող եմ ասել, որ դա ինձ մոտ ստացվում է։ Աշխատանքն ու մայրությունը համատեղել բարդ է, սակայն մեծ ձգտումով իրագործելի։ Կարող եմ վստահ ասել, որ դա ինձ մոտ հաջողվում է։ Աշխատանքային պարտականություններն ու մայրությունը համատեղելը մարտահրավերային է, բայց անհրաժեշտ, քանի որ ընտանիքից դուրս կերպարով հենց երեխաների համար ես հետաքրքիր լինում։